Դեր քո գլխի գալիքը չգիտես անուր։ Ռուբենից կբաժանեմ ու հենց Եվրոպայում էլ քեզ բռնել կտամ։ Ես Անուշին եմ ընտրել ու ամուսնանալու եմ իր հետ։ Իսկ Լիլին։ Ամուսնացի Լիլիի հետ տղես։ Ասել էի, չէ՞ որ սա կանտրոլի տակ պահեք։ Ամեն ինչ պատահական եղավ։ Բժիշկ չկա, փախել է, գնացել է։ Ո՞վ է գնացել։ Սոնան չկա։ Ինձ ես հասցեով կտանեք, մենակ խնդրում եմ շուտ։ Արփի ջան, գիտեմ արդեն քանի օր է ուզում ես հետս խոսել, բայց Անուշ, խնդրում եմ ինձ Ռուբենին մի քանի րոպե մենակ թող։ Ես ինչ որ բանով կարամ օգնեմ։ Ռուբեն, ես զգում եմ։ Ես սիրում եմ քեզ։